Ինչ խնդիր է փորձում լուծել Բաքուն սահմանային կրակոցներով։ Լարված քննարկում խորհրդարանում, տեղի ունեցողն Աղազարյանը քաղաքական ճնշում է որակել։ Ես կարա պաշտպանվեմ, ես կարամ անարդարացիա ճնշումները։ Իրան-Միացյալ Նահանգներ հեռավար առճակատումը թեժանում է։ Թեհրանն ամենօրյա ռեժիմով ցուցադրում է նորագույն սպառազինությամբ ստորգետնյա մեգաքաղաքը։ Խաղաղության համաձայնագիրն ու Իրանը, ինչ ուղերձով էր Արաղչին Հայաստան եկել։ Որ փուլում էլ լինի, Իրանը միշտ այդ իր կարմիր գիծերը պահպանում է։ Էրդողանը կոշտացնում է դիրքորոշումը, ցույցերն անօրինական որակող նախագահը խոստանում է պատժել կարգազանցներին։ Եվ ռուս-ուկրաինական պատերազմն ավարտի նշաններ չի ցուցաբերում, կողմերը միմյանց թիրախավորում են դրոններով։